Հայոց ցեղասպանության 103-րդ տարելիցը հիշատակեցին Սանկտ Պետերբուրգի Ուրարտու հայկական կիրակնօրյա դպրոցում։ Այն սկսվեց հաղթանակի ու պահանջատիրության նոտայով։ Դպրոցի սաներից յուրաքանչյուրի համար հայրենի պատմության այս եղերական մեջ նայևս լաց ու կոց չէ, այլ ինքնության, պայքարի ու միասնության կոչ։ Ըստ կազմակերպիչների, նման ձևաչափով միջոցառումը նպատակ ունի դաստիարակել ավելի պատասխանատու, գրագետ ու հպարտ մի սերունդ, ով իր հաստատուն դիրքորոշմամբ պետք է դառնա հայոց դատի պահանջատերն ու տերը իր երկրին ու իր պատմությանը։ Ես կուզեմ, որ տարին տարու վրա մեր ազգը, մեր ժողովուրդը լինի ավելի ուժեղ, որպեսի որոշ ժամանակ հետո կարողանանք մոռացության տալ նման կոտորածներ ջարդել, բայց այդ միայն խոսանք հաղթանակի լեզվով։ Իսկ դրան հասնելու համար մեզ միայն միաբանություն է պետք, ուժեղ կամք և հաստատուն դիրքորոշում, որպեսի կարողանանք պահանջատել լինենք։ 20-րդ դարի ամենամեծ հանցագործության ցեղասպանության մասին հիշողությունները սերունդներին փոխանցելու եւ նրանց մեջ պահանջատիրության ոգին արտասնելու խնդիրը ռուս-հայկական համագործակցություն կազմակերպության Սանկտ Պետերբուրգի մասնաճյուղի անդամները լուծել են յուրովի։ Ես ինչ որ մենք կազմակերպում ենք, որտեղ որ գտնվում ենք, մենք այդ ցեղասպանության դարը հետևանքներից է, որ մենք գտնվում ենք օտար ափերում։ Բայց գտնվելով օտար ափերում մենք ելք ենք գտնում, որպեսզի մենք մեր հայկական արմատները չմոռանանք։ Ցեղասպանությունից մնացած սպին 103 տարի անց էլ մեր հիշողությունից չի անհետանա, նշում են միջոցառման մասնակիցները։ Այն ժառանգությունը, որն ամեն մեկը ստանում ու փոխանցում ենք հաջորդ ծերնդին։ Ցանկացած հայ պետք է իմանա, ինչ է եղել 1915 թվականին ու ընդհանրապես մենք ունենք շատ հին պատմություն, մենք շատ հին ազգ ենք եւ կուզեի, որ ցանկացած երեխա իմանա հայոց պատմությունը եւ շատ կուզենայի, որ ծնողներն էլ շատ մեծ ուշադրություն դարձնեն դրան, որ իրենց երեխան իմանա իրենց ով լինելը։ Սփյուռքի հայկական նման կրթօջախների գոյությունն ու իրենց պատմության, լեզվի և մշակույթի շուրջ համախմբումը ապացույցն է այն բանի, որ չնայած 103 տարի անցել հայրին բնաջնջելու փորձից, սակայն մենք որտեղ էլ որ եղել ենք, շարունակել ենք ապրել և արարել, պահպանել մեր հավատն ու հայրենիքը, մեր մշակույթն ու լեզուն։ Ես հպարտ եմ, որ հայուի եմ, ու չնայած, որ ապրում եմ ուրիշ երկրում, շատ լավ գիտեմ իմ երկրի ու ժողովրդի պատմությունը։ 1915-ը մեր ժողովրդի պատմության ամենադաժան շրջանն էր, սակայն ես հիմա ուրախ եմ, որ մենք կարողացանք հաղթահարել այս ողբերգությունը և հարատևել։ Սուսաննա Հովանեսյան, Արեք Սարգսյան, Արման Մսրյան, Սանկտ Պետերբուրգ, երկիրն այսօր։